Albert Tour, միջպետական լիցենզավորված կանոնավոր ուղևորափոխադրումներ, հարմարավետ, անվտանգ եւ բարձրակարգ ավտոբուսներով յուրաքանչյուր չորեքշաբթի եւ կիրակի օրերին հետեւյալ ուղղություններով. Երևան, Ռոստով, Վորոնեժ, Լիպեցկ, Մոսկվա, Երևան, Վոլգոգրադ, Սարատով, Սամարա, Ուֆա եւ հետադարձ. Հասե աշտարակի խճուղի 1 կոտորակ 1. Չի։ Ինչի ուրիշ աղջիկ չկա, որ պետք է ես հարս լինեմ։ Գագ ջան, դու ես այս աղջկան նման ապեր։ Բայ Արսիկ ջան։ Մի հատ քո անի պաչի Արսիկ։ Գորգա, գորգա, գորգա։ Բուն ցանենք շոկին մի քիչ հովնան կանուշի ջան։ Սերպուի։ Մարտիկ, հատուկ սառն են անում, որ մտնեն հովանան։ Դու ասում ես գոլից ավելի տաք հարա։ Դրա մեջ տաք ջուր լսրու։ Թող մխո մտնի։ Ես բասեինը սարածրու, թող Անուշի կմտնի։ Չգիտեմ, լուրջը մասին չգիտեմ, այդ հանգիստ չէր, որ մենք վայելեցինք, չես պատկերացնում։ Ամեն հային չէին զանգում, կանչում ու լրիվ անկապ տեղը, լուրջը մասին։ Ահավոր ա կար, հիմա ահավոր ա։ Սաղետ, մետքիս նյութ էի կարպել։ Վայ, ես էլ կետ կար։ Նենց լավ արեցիր, որ եկար, չես պատկերացնի։ Բաբապան ինչ չեկավ, չէր ուզում գար։ Ուսկլը շատ էր ուզում, բայց գործերը շատ էին, չէր կարա թողնել գար։ Պարզա։ Փողեր ապեր։ Ինչ փող ա որ ապեր։ Իմ փողերը։ Բայց քեզ որտեղից այդքան փող ապե։ Տնեցիք են ուղարկել, համո ջան։ Ոս տնեցիք գյուղից ուղարկել է։ Հա։ Հետը լավ ա էլի մարդիկ, որ իմանան գյուղում լավ ա, հենա խոպանից հետ կգան։ Գոնե ուրիշ ֆրիկ աներ, գագո։ Դե ինչ անեմ, համո ջան։ Այս պահին մենակ այդ մտքովը սանցավ ապեր։ Հրա գագո, բայց դու շատ սավոլիչն ես հա։ Ապեց, բայց լուրջ է փողը քեզ որտեղից։ Համո ասեցի իմ փողերն ա, մերոնք են ուղարկի, արա։ Ոնց գագո, դու ստեղից իրանց ես ուղարկում, իրանք էլ ընդեղից քեզ, հա։ Հա։ Կայֆատ ենց, հա։ Հա։ Գնա տեսովա։ Եվ ջան, քեզի շատ նեղություն տվեցինք, չէ՞ ապեր։ Դա չէ այ ախպեր, հողոտար չեք։ Դե ես իմ ձեռներս փող լիներ, մի քիչ մենք քեզ պատիվ տայինք էլի ապեր։ Համո ջան, արխային եղի ապեր, բայց որ մի հատ իրար հետ քեզ չանենք, այդ է հիշվելու։ Գիշերը քանիսն ես թռնում։ Ժամը 1-ին ապեր։ Դե տենանք ցեխից ավտոն վեկալ ենք, մենք քեզ կտանենք աերոպորտ ախպերս։ Դո լավ այ ախպեր, տաքսիով կգնանք։ Բայց տաքսին թանկ է։ Ապեր ես նոր 10 կիլոմետր ճանապարհ եկա, 1500 դրամ փող ուզեց։ Ես չեմ մանում, գագուն էտի տաքսիներն ապրում, որտես թիվ են ուզում։ Տոսալ հեջ այ համու ջան, այսօր մի հատ ինեն սիրուն աղջիկա հետ եմ ծանոթացել, ապեր չես պատկերացնում, մի հատ չամիչ աղջիկա։ Ապեր վերջը դու քո գլխի ճարը տեսար էլի գեվ ջան։ Էդ էլ չկարացինք անենք ապեր։ Մի հատ կյանք ա համու ջան, ինտերնետով կշփվենք ապեր, վիզա կտամ տենց իրան կտանեմ, կամ էլ մի անգամ էլ կգամ իրար հետ կետանք էլի։ Շատ ուրախ եմ քո համար, Գև ջան։ Հա, համո ջան, կարևորը ստացվեց ապեր, հույսս կդրել է ցավը տանը։ Գ
Գերներ ապե, ուտելու բան բերելը։ Գա գիտ ոնց ալ լինում ապեր, որ քո հետ նստում ենք տաքսի շատ թանգա, ճիշտ է առանց քեզ էլ նստում ենք էլի թանգա, բայց ոչ այդ կարգի ապեր։ Դե շոֆերները խափում են երևի համուճը։ Գա գիտ ինչի՞ց ապեր, որ նստում ենք միտե իրար այդ հաց ենք ուտում, հաշիվը երրակի է գալի, այդ ոնց հասկանանք։ Ապեր, դե չգիտես, որ տարբեր տեղեր տարբեր գներ է համուճը, կարող է նորություն է քո համար։ Գակ ինչ գև էս ամեն ինչի համար մուծվում է, ամեն ինչ թանգացել ապեր։ Կամա ծարը խայտարը քո դու չես, ի։ Այ հիմա հասկանում եմ, թե այդ փողը քեզի որտեղից ապեր, գրպել ես այդ տղուն, չէ։ Ինչ անեմ ապեր ճան, ինչ տելևիզրով տենում եմ, էդ էլ սովորում եմ համու ճան, ես էլ գիտեի գրպելը լավ բան է, գրթում էի դրա ապեր։ Գակ բա դու համու չես անում ապեր։ Համու ճան, ապեր էդ իմ փողերը չի, էդ իմ ու քո փողերն ա, այսինքն մենակ քո փողերն ա, քո տրուսիկ մայկի փողերն ա, քո կոշիկ շալվարի փողերն ա, ցավը տանեմ, համո ջան։ Գակ լուրջ ապեր, ես դրանից փայ ունեմ։ Փայ, ասում եմ ես էլ դից փայ ունեմ, բայց իհարկե համո ջան, հալալ կեսը քոննա, ցավը տանեմ։ Ինչքան ա որ ապեր։ Համո ջան, դե ապեր 100,000-ից ավելի ա էլի։ Որը քան գցել ես այդ տղուն գակո։ Դե համո ջան, գցել է որն ապեր, մեր ընկերն ա էլի, ճիշտ չեմ ասում։ Ճիշտ է ապեր։ Բարև ապեր։ Բարև ամբարձում։ Մելո ջան, ապեր մի հատ բան եմ եկել էլի, ոնց որ ճիշտ եմ։ Ճիշտ է։ Ապեր Կարինեն եկել է։ Ինչ կարի։ Ո՞ր։ Կնոջդ քուրը։ Ինչ կօգնի Կարինե հետ ծո։ Լավ էլի, Մելո ջան, լավ բան չես անում, ապեր։ Գնահանգու ջան, գնահանգ ստացու շատ։ Ապեր, բայց ես գիտեմ որ Կարինեն ստեղ է, ինքը Սուզիկի հետ եմ ես իրան տեսել։ Տղա եկել է քեզ ինչ հետո։ Ապեր, բայց ես ուզում եմ տենամ, դու մոռացել ես որ ես ու Կարինեն ոնց որ սիրում էինք իրար։ Համարձում ջան, ախպեր ջան, ժամին տեսել ես դու, գնահանգ ստացի բարգ էլի, գնա քնի։ Քելը ջան, Կարինեն հետ քնած են արդեն։ Բարի ախպեր ես քնի։ Ամբողջ ես։ Կարծնե Կարինեն եկել է։ Ես չեմ հասկանում, ո՞նց է իմացել։ Շատ դեմ որից է իմացել, տեսել է երևի։ Ախր այն ժամանակ այդ տղուն ասացինք, Կարինեն ամուսնացել է, էլի չփրծակ դրանից։ Ո՞նց է համբան։ Է, Կարինե, էլի սկսեցիր։ Չէ, ուղղակի հետաքրքիր էր։ Էլի նենց, դաժա ավելի վատ։ Բայց լավ տղա էր, հիշում ես որ ինձ նվերն էր։ Հա, հիշում եմ։ Կարթե մետ գիտկա կրնամ, չվամ, ազվե վարի ճաձեղ։ Մելու վայ։ Հա ինչ վատ տղա է որ, իր համար ավեսով երեխա էլի, պրոստե քիչում հանջդված է, բայց դե ոչինչ, ինչ կրնաս ինձ։ Բաջանաս։ Ներ չթողես։ Կարինե, քո ժպիտի ինձ վախացնում է։ Սա ապեր ինչ կլնի, մի հատ տենամ էլի։ Մբո։ Վիրանով տեսնից դորից էլ ապանտուս չի գա։ Կգա ապեր, խնդրում եմ։ Ձեզ խնդրես։ Հա բա ո՞նց։ Զգույշ, զգույշ, կնոջը չզարգես ջարդես, հանգիստ, հանգիստ, երկաս կողքին խոսք։ Համբոն էր։ Ավելով էր։ Կարող ես գիշեր չթողի քնենք։ Կարող է։ Կարճան մատը կոֆեերա խմենք, էլի։ Ես կսարքեմ։ Համարդ կուշտ եմ քո կոֆեից, թող Կարեն էլի կոֆեան։ Վայ, ես ուզում եմ այս երեխան հանգստանա։ Համարդ էլի թող հանգստանա, կոֆեմ թողնե քա հանգստանա։ Սուս, ես կսարքեմ։ Չէ, նստի տեղդ։ Թող։ Կյանքս կյանք է։ Եդարի։ Ավելի սիգախպոր պես, մի ադմ տեսներ ինչ կերներ։ Հելո, գժվել ես վայ, ես չեմ ուզում, որ ինքը իմ քրոջը տենա։ Ոնչի հալավ քուրը դոր մի ադմ տեսնի քրոջը։ Համարձում ջան, մեր քնելու ժամն արդեն, կլինի գնաս դու, հմ։ Դու հա թող մի ադմ տեսնի էլի կերտայի։ Մելո, ես քեզ հետո կասեմ, լավ։ Լավ։ Համարձում ջան, կներես, բայց ուրիշ տարբերակ չկա, բարի գիշեր։
մնադում տեսներ ինչ կեղներ որ ինչ կենես Սորյանում։ Մելո դու չես հասկանում։ Դու չես հասկանում որ եթե համբարձումը Կարինեին տեսնի, վերջ փոք չի գա։ Անդադ գալու է։ Մենք այսքան ժամանակ ամեն ինչ արել ենք որ իրանք իրարից հեռու լինեն, իրար չտեսնեն։ Դու եկար ու սա խառնեցիր իրար։ Ինչ կխոսաս որ։ Սենք դե միամիտ իրանք փողոցում իրար տեսան, ինչ պտենես։ Տխոդիկ չէ ծևը, սուսիկ, հասկցանք հեղի ես։ Արել ես գլուխդ սաղ։ Ներջան, չես պրսնում կյանք։ Չէ, ուզում եմ համար մի քանի բան սարքեմ։ Կյանքը ինձ մի բանն էլ է հերիք։ Չէ, հերիք չի։ Այս ամի երկու կատար աղցան կսարքեմ, նոր կգնամ։ Ներջան, մի տեսակ աղցան դրա ինձ հերիք։ Դե լավ, էլի դե քանի հավեսս տվել է, թող սարքեմ։ Լիլ, ես էլ ուզում եմ մի քիչ շփվենք իրար հետ։ Հա, դու նստեղ, ես կպատրաստեմ, համեն միաս կշփվենք։ Լիլ, մի տեսակ քեզ շատ եմ սիրում։ Ես էլ եմ քեզ շատ սիրում։ Հիմա մեզ տեսնողը երևի ասում է, ամուսնացեք պրծեք էլի, ինչ եք երկարացնում, ու տենց է լինելու է, հապա ինչ, ու շատ շուտ է լինելու։ Երբ։ Ինձ լինել, վաղնեք ամուսնանայինք։ Հա, չի, դես ուզում կյանքս։ Թե չէ, որ նստենք սպասենք լավ լինե� Մեզ շատ բան պետք չի։ Այո։ Դա մենք դրանով կբավարարվենք։ Ես վաղը զանգում եմ մերոնց, իրանք Ռուսաստանից գալիս են, հարսանիքի օրը որոշում ենք եւ վերջ։ Հա, ճիշտ է, զանգ էլի։ Դե դա մոտ ծավալ տա, ախպերս։ Նա քեսնե դումն аэроպորտում գաք ջան։ Ինչի аэроպորտը պետք է գա, Գևջան։ Դու քիչ ես ուզում ես ճամփու դնես։ Բայց ասում ես ուզում, այն էլ ոնց եմ ուզում։ Հեսա մեր զանգում եմ տաքսի, ապեր գա գնանք։ Չէ էլի Գագո ջան, քո բռնած տաքսին էր ապրել միշտ հանգնստում իմ վրա, այսա ճանապարհից դրսից կբռնենք, հա։ Լավ, ապեր, հարց չկա, նայ հո բանման չես մոռացել։ Չէ, ոնց որ չէ, ապեր։ Ցավը տանեմ, ի՞նչ էլ մոռացած դինես, չէ, կորած դեր չէ, ինգերոջը տուննա, ցավը տանեմ։ Ապեր, մենակ այդ աղջկան լավ կնա եկել լինի, նեղաստող անգամ չլինի ցավը տանեմ։ Ոսման նեղաստող չլինի, հետո քրքի տղա, գիտես համնետ։ Ապեր, աչքիս լույսի պես եմ նայելու, դու արխային կարաս գնաս, Գև ջան։ Կյանք, ապեր, չեք պատկերացնում, չեմ ուզում գնամ, ապեր։ Հենց տեսա մի անգամից սիրահարվեցի։ Ջան, ախպերես, լավ, լավ, Գևջան, գնանք аэроպորտ, որ ճուշանանք, ցավը տանեմ, հա։ Մեզ էլ չմորանաս, ապեր։ Չի, այ ցավը տանեմ, ոնց կարան ձեզ մորանամ, ախպերես, հա, ցավը տանեմ։ Դիմադրողականությունից շատ անկել մռուս։ Որս մի սարի ջրով բասեինում չլուգում։ Հա, բայց ես էլ եմ նույն սարի ջրի մեջ մտել, բայց ինչի բան չեղավ։ Չէ, քեզ մարզվելա պետք։ Ուրեմն պայծառները մի մարզվելու անունը չտես մոտս, հա։ Ինչի՞։ Ես ուզում եմ որ դու մարզվես, որ կոփվես։ Ես ես քիչից բաներ չեմ սիրում։ Մխո պատուանը բացեմ, էլի շոկից մեռա։ Գիշվեր։ Հիտենում ես տակուսյան միջ վառում եմ, ասեմ ես բացեմ։ Իգար, բերիր։ Դիր։ Այ։ Իդրանք հան իդրանք դիր։ Համաս, վայի խուդու դունեմ։ Պագի շուտ սավը։ Դար դրանք մեջի ջուրը տակցրա մի 20 ռուբլիս կբերես էլի։ Ախր ես շոքին այդքան էլ լավ չի տաքը, Մխո ջան։ Սրբույի իստեի մարմիննա թելադրում, ոչ թե դու։ Դավայ։ Հեղավ։ Մի հատ չշերը հանի քցի այն կողմ, հա։ Ե, մերսում եմ։ Ասեցի հանի է չշերը։ Անուշիկ չես ուզում ես լավ անեմ։ Ինչ ես ասել։ Արա գժվար։ Սա իջացնենք 15-ի վրա ու մի անգամից կդզվես։ Դու ուզում ես ինձ սպանես, անջատի, արա ուղիղ վրես է պչում, անջատի ասեմ են։ Չեմ անջատելու։ Անջատի ասեմ եմ, ուղիղ վրես է պչում։ Դես ես կեզ ոնց եմ կոպելու։ Արա դու ինձ մորդելու ես սենց, ոչ թե կոպելու, անջատի ասեմ եմ, դու ստել էր պուտը։ Չեմ տա։ Արա դու ստել ասեմ։ Ոչ։ Դուրը բաներով փակում եմ, որ ոչ մեկ քեզ չօգնի։ Հեռախոսը տալ մոտս, այնց ոչ։ Օգնության չսպասես։ Ուշի դարի ստեսն եմ։ Ուզում ես մորդ ես ինձ։ Իրեն։ Իրեն։ Իրեն։
Mam! Mama! Լավացա ապերը։ Լավանա էսը։ Նի այդ պատվիրել էսը։ Ուզապրուս։ Որ ես իմ մրուս ինչ լավացնեմա, բա լավացնել։ Հա, տենց։ Սավա։ Բայց ոնց որ բիձա լինի լուրջ եմ ասում։ Օլուսի, իրոք ինքը մի քիչ շուտ մեծացա։ Տղան այդքան մրսկան լինի։ Արի սկանդիցիաները անջատի թեշես տուցի սկցում եմ, շուտ արա Անուշիկ։ Սկանդիցիաները միացրել ես, աբա ինչ եմ արել, դսի մեղկա չի դիմոնը։ Հու է չեմ Անուշիկ։ Չեմ գալու ու չեմ անջատելու, նես որ գնա ու խելոք տեղըդ պարկի, ու մի քիչ քեզ հիվանդի պես պայ, հա։ Ի անջատի թեշես կցում եմ, շուտ արա։ Կցում ես կցի, հլա տենա ոնց ես կցում, դավայ դավայ դավայ։ Դու ուզում ես ինձ ստից կցեմ։ Չէ, ուղղակի ես շատ լավ գիտեմ, որ դու այդքան ռիսկ չունես, որ քեզ այդտեղից կցես։ Ո՞վ չունի։ Դինեի ոնց եմ կցում։ Մխո տենց բան չանես։ Անելու եմ։ Մխո ոտդ կջորդես ապեր։ Հանգի տղել էի մա, այն տես բան առողջ չի։ Իրինչու դրա ձեռիս բանալին վեգալ բեր բացի շուտերը։ Մի տեսակ ոտերս ցավում ա, մխո հոգնած եմ։ Ես ձերերը։ Եթե մամայիցից մարդ չկա։ Չէ, տանը չեն։ Սերպուի։ Սերպուի։ Ասա մխո։ Լե տանուշիկից դրան բալալիս վեգալ բեր։ Բանալի չկա Սերպուի ջան։ Ասում ա բանալի չկա։ Արի ջարդի դուրը։ Ոյ ոնց ջարդեմ մխո ջան։ Արի ջերթի, ես եմ քեզ թույլ եմ տալի, արի կվելդով խփի ջերթի, շուտերը։ Ոյ, ես չեմ կարա տենց բան անեմ։ Ես քեզ հրեմայում եմ, արի ջերթի դուրս։ Ոյ, գնա դու քո գործերով, ամեն ինչ նորմալ է։ Գնա գտա քույրը։ Սերպուի։ Իրեն, իրեն հիվանդ աղբենյակի դես ոնց ես վերաբերում, հա։ Ասում ես Ալվարդից ինչ կա։ Ալվարդին ինչ ա եղել։ Սրա նրա կյանքը ուտելով ման ա գալի էլի։ Իրեն, Սեթլ ջան եմ ընգնում, Ազիզ ջան։ Արի փրկի քո մինու ջեր, մինու բախտ աղբենյակին։ Ոայ, երբ պիտի այդ աղջիկը խելքի գա։ Այլ մի ասա։ Գակ։ Ուպեր բայց ինչ վատ ա չէ առանց գևի։ Ահավոր է, ապեր, ահավոր։ Մերսապես։ Դրել եմ գևի սուկի մեջ ապեր։ Գժվել ես դու արա։ Երևի էլի։ Բայց ես թվումա ճիշտը տենց էր ապեր։ Չես տենց բան արել համո։ Արա դու գիտես այդքան փողով քեզ ինչքան բան կարեն կառնի, դե։ Գակ, մենակ վատը գիտես որն ապեր, որ այդ փողերի մասին ինքը իմանալու է Հոլանդիայում։ Ոնտեղ դրամը չի կարա փոխի դոլարի։ Այն որ չկարացավ փոխի։ Ուրեմն հետ կուղարկի։ Բա ես էլ եմ այդ հույսով ապեր։ Արա բայց դու մոսկ ես անում։ Դե ինքը սենց իրա ձեռով կտա հետ ապեր։ Իսկ ես դուրս էր գալի, որ իրան գցում ենք էլի։ Ես մերն եմ քո ջան, Համլետիկ ջան։ Այդտես որ ուզում ես ապեր, ուղիղ աշխատացնում ես։ Բա ախպեր ջան։ Արա ինչ երկար քնով ես կար արմիտները։ Երևի մնաց Զերյանը, հա, այսօր։ Եթե մնա ապե, են կարոն է վերևը սենյակս քնածը։ Ես մի հատ զանգեմ Ալվարդիկի էիս աղբեր, կարոտն եմ էդ խել արին։ Արա աղբեր, հենց որ ասում Ալվարդիկ, դեմքիս ինչ է հայտնվում։ Ժպիտ։ Արա տենց ակնհայտ է երևում, հա աղբեր է։ Արա։ Արա ոնց հիմա դու ջոգում ես խոսքի, ես որ ժպտում եմ աղբեր։ Արա դե լավ էլի։ Thank you.
Հաճապուկ։ Բայց դու ինչ անջիգեր աղջիկ դուրս եկար, Ալվարդ։ Ինչի՞։ Դու մի հատ ոչ զանգում ես, ոչ հետաքրքրվում ես։ Կարոտում ենք, չէ՞ սիրուն ջան։ Լսի, նոր երգը լսել ես։ Նոր եմ գցել ինտերնետը։ Սկսվով գժանոցը։ Ահա, ոչ չեմ լսել, ցավը տանը։ Մի քանի հատ լավ կոմենտ եմ գրել, չես տեսել։ Բայց ոչ մի լավ կոմենտ էլ չկար։ Հա, երևի չի ասես, կապերից կարող ալի, գիտես։ Լավ, էսա էլի կգրեմ։ Ալվարդ ջան, ոմի հատ ոնց անենք այդ կապուտլին զաները տենամ։ Լսի, կարաս գաս մեր տուն։ Հա, ոչ չեմ կարա, ցավը տանը։ Դե լավ, արի, մեկ էլ կասեմ մի հատ ապտեկայից դեղ կբերես, լավ։ 5 րոպեից ձեր տանն եմ, բալում ջան։ Դե հեսա ես այդ դեղի անունը քեզ SMS կանեմ։ Դե լավ, ցավը տան, դե լինզաները թաքի գալիս են։ Դե լավ է։ Էլ չես գա, չէ՞ ապե։ Արա դե էլ ուր գամ, չպլե ջան։ Բալում ջան գնացի ապեր։ Հելնում են կարոյինը ընդե հաջողան եմ որը, կշրվակ եսին հելնելի են նեղվի։ Չպլ է զանգի թոմի հատ կյաբաբ բերեմ, հեսա մի 20 րոպեից սովածանոլ եմ։ Տակությունը դիջել է։ Վես մարուզին տակություն կմնա։ Բայց մի քիչ ոնց որ չափից շատ է հա թողել։ Ինձ էլ է տես թվում։ Դու ես չես մարսելու Անուշի կղջիկ։ Կտեսնես դվաղը ինչ առողջ ես լինելու։ Բայկելն որ գամ Ալվարդ ջան, ու դուսը կանգնա չի մնալու։ Յանի ես ինչ անհիմն ու անտեղի բաներ ես ասում։ Այ։ Բերելաս դեղը։ Բոնս ցավը տանեմ, եւ ոչ միայն դեղը, ինչպես տեսնում ես, հետո յալ ձերքումս էլ բանվաներ կակա։ Բայց քես դու միշտ նեղություն կաշում։ Օ, գիտես, գտա որ քես համար արժի նեղություն քաշել։ Համելի անել չի բերաները չկացրացնենք, որ ցավը տանը։ Գտած դեղը։ Ավար, բայց ես մազի քո ինչին ա, այդ փոր։ Դե ոքերի համար է, էլի։ Ինչ որ հանգստացնում է։ Ահա, լավ էլի Ալվարդ ջան, գիտեմ, ես բժիշկ մեռնում եմ, եկել ես ինձ բաներս բացատրում։ Պրոստը գիտես խի եմ հարցնում, ես մազի հատուկ քսելու ձև ունի, որ ես ակուրատնիկը քսեմ, էլի, եղավ Ալվարդ ջան, խոսքի կլնի, չէ՞, Ալվարդ ջան, ասենք դու ինձ վստահում ես, չէ՞, այս շահամոլիզմի դարաշրջանում, Ալվարդ ջան։ Լսիմ։ Էլ ավելի Ալվարդ։ Ախր բժիշկներին էլ չէ՞ պետք միջ վստահել։ Ախր իրանց մեջ էլ նորմալ մասնագետներ կան, ո՞ սաղ փող չեն կրկում, ցավը տանեմ։ Դե որ շատ ես ուզում, արի հարցնենք։ Ո՞ւմ հարցնենք։ Տատուլ, ծյապիկն է ուզում ես դեղը ոտքերին քսի։ Ուզես ինքը քսի, ինքը համար բժիշկ է։ Բարև ձեզ։ Բարև տղա ջան, ինչի՞ չեմ ուզում, եթե բժիշկ է, ինքը ավելի լավ կիմանա։ Դե, համվի պարկի տատի։ Դո, չէ, ուր համվի, Ալվարդ ջան։ Բա ինչ անի։ Բա, որովհետև գիշերը չի կարելի ես դեղը ոտերին քսել, որովհետև կարող է խոսքի բան անոթների լայնացում տախպի թոքերին, Ալվարդ ջան, բացի հետ է խոսքի, ես մոռացել էի պրոստ այդ հատկության մասին, կարող խոսքի ես դեղը չի կարելի, պետքա բան առավոտ բայլուսով տենց վեցի կոմերը ու անպայման սողաց փորին։ Դու ինչ ես եկարը։ Հոգագոն, ենց մի առած ես տան բերանը ջարդեմ տեղից է ներմայնացած է։
Հրա քեզ ո՞ն ներս թողեց, արա։ Ինչ ես անում, արա։ Ձայնը չլսեմ, հա։ Գժվելիս արա։ Եկելես մտնես առանց հարցնելու, երեկ չի մի հատ էլ գրես, ես մուննատ գալի։ Ինչ ես ուզում, արա, հա։ Խփեց էլի։ Ասում եմ պարան կա տանը։ Ինչի համար։ Արցնում եմ կա թե չէ։ Չէ դու ասել չի համար, ես կասեմ կա թե չկա։ Ապեր պարանով պտի իջնեմ ներքև։ Ճարմ է ես արա։ Արա էլ գնա մեր տնից աղբոր պես։ Ապեր ես քեզ ասում եմ պտի պարանով իջնեմ մեր ռեստոր։ Արա գիժ արա էսի։ Արա ասում եմ ձեր պատուանից պտի իջնեմ մեր ռեստոր։ Եխտնեմ էլ ասեմ բո։ Արա բոր ընկար։ Հայ մարդ, իմ մասին դուք մի անհանգստաց եք, հա՞։ Ապեր մենք քո մասին չենք անհանգստանում, մենք մեր մասին ենք անհանգստանում, որ ընկար մեր գարուն ասին, «Էնի էլ խելնար, որ դուք էլ խելնար չեք»։ Ապեր հիմա պարան տալիս եք իջնեմ, թե ցեցել իջնեմ։ Ոնց է ցեցել իջի։ Տովորսեցի չէ կարող միջև վերջ իջնել։ Ու ավելի ուրախ։ Հələ մի ոպե հմբո, է ասում եմ հմբո գագո։ Ինչ ես ուզում իջնես։ Ապեր ես պետք է գնամ Կարինեին տենամ, վայ։ Է ուզում ես իջի դուրը ցեցի, ասա եկելեմ Կարինեին տենամ։ Չէ, թողո։ Հմբո ջան, ցավը տանեմ։ Ես վաղը նենց կանեմ, դու կգնաս Կարինեին կտենաս, աղբորպես մենակ այսօր գնա, թող մենք էլ հանգիստ քնենք, էլի ապեր, աղբորպես։ Ապեր, հոբաց ապեր։ Լավ չկա, մի հատ կոֆե դրեք, խմեմ գնա։ Նոր ասեցին, որ լրագրողներ պիտի գան ու հարևաններից քո մասին պիտի հարցնեն։ Ո՞վ այդքան դուխ ունի, որ Արև Շահյանի մասին բակբարացի։ Ցաղի լավ բանն են ասելու, էլի։ Դուք ինչ կասեք պարոն Արև Շահյանի մասին։ Պարոն Արև Շահյանը մեր սյունն է, մեր լավ հարևանն է, մեր բարերարն է։ Արդար մարդու մասին ինչ պիտի ասեն։ Միայն լավ բան է։ Մենակ իմանակ էսօլ ինչ եմ իմանում ախպեր։ Ինչ ախպեր։ Ապա չփլեն թևերի տակ վեգալում։ Խոզում ես աղբեր թևերի տակ։ Հրա հա բայց պետի անեմ։ Հրա ես ինչ ասում տղեկ։